Երեք Վաղարավոցյան Նիկոլ Փաշյանի մոտ հրատապ հավաք է կայացել։ Մասնակցել են նեղ թիմով նախարարներ, մարզպետներ, ԲՆ ներկայացուցիչներ։ Թե կոնկրետ ինչ հարցեր են քննարկել այդ հավաքի ժամանակ, շատ աղոտ տեղեկություններ փոխանցեցին հրապարակին։ Միայն հրապարակին ասացին, որ վարչապետ Փաշինյանը գործընկերներին է ներկայացել աշխարհաքաղաքական կենտրոնների դիրքորոշումները, ստեղծված իրավիճակի հետ կապված, որոնք հրապարակման ենթակա չեն։ Ասում են, բավականին ծանր զրույց է ընթացել։